ուրիշ ոչ մի բան, ոչ թողում են քինած, ոչ մի բան։ Բայց հիմնականում աշխատանք էս կողմի կատարում, տղաները ճանապարհի ասֆալտապատում, այս կողքի հետ բան։ Իրանք էլ երկու ռադով կանգնած, մի ռադը թուրքերեն, իրանց բան։ Ես մոտիկացել եմ էլի, նենց թույլատրում են քինի մեզ։ Իսկ մոստ էս կողմի հատվածում էլ ռուսներ են կանգնած, իսկ իրանց բանակը հիմնականում թե սահմանապահ, թե ինչ, կարող է մի քանի 100 հատ բան, էլ բետերներ ու ազատագրված է։ Այնտեղից են տարել մեր տղաները։ Փարուխում տարան, Էնկոմ տարան, Որոտանում տարան, Շորոնխում տարան, այնտեղ գյուղում։